Rosa. Gente, Rosa. Միա տագիա ուրտե, բանջարեղ են չկաս տեսախ մրքիա Եկել եմ նայմ ինչ եմ ես ուրտանում տում Իսկ ինչ աճումը ես կաղում ենք անիշքան կարում Եթե պտած առաստվում նորիս տնգում են Բարերը սինյակում ըս բիրիքով սպասում են իրար հետ Սարքում ենք սոգ մրքերից ու ձեզ հյուրասիրում եմ Սերժոյի բաժակից հյուրասիրում ենք Մեկ-մեկ լինում ա տառը Բայց մեկը դու խմում ես որ ջոգ ես պատճառը Թեմայի որը ընտրել եմ որը դու լսում ես Հասցնում եմ քեզ նրան որի ներքին ես զգում ես Պրոստը դեղա գրել ա իսկ ես նարկաման Ովքեր գրում են որ դառնան հայտնի թոթալ գտան Կյանքում քավորդ կոգնի իսկ ստե հապոր Իմ մոտը տես չի օրնակ ինձ իմ քաղաքն ա քավոր Հայկեպան հավաքեց բոլոր մրքերին մրքերին Բայց մեկը հասկանում են, որ մարդ եթե երում ա ուխույի թե հովանում ա ամեն ինչ երևում ա տղեք կան հասկանում են Գնահատում եմ, պտի ուրախանաք, որ ես եմ ուշարում եմ Որ մեկը ձեզանից հասել ա ու էթում ա ամեն ինչ իմ սրտում ա ու էթ չջնջվող ա Ինձ կավորում եմ իմ Երևանի տուխը Պատասխանատվությունը մեծ ա, բայց դե ծուխի ինձ օգնում ա անջատեմ են ինչ վառած եմ թողել Իսկ ինչը պետք ա միանա էդ վաղուց ա միացել Ծանոթացեք այգիս ա, չափերը մոռացեք Ստե Հայկեպանը ես եմ իմացեք Ալնի ամարձը մեր իմ բերքը միշտ լցած ա Ես անգամ շատ, բայց մեկ ա կշռած Հայկեպանը հավաքեց բոլոր մրքերին Ձեր մոտ են բներ, ով ձեզ խափում ա, իսկ ով մնում ա խոսքի տեր Առաջինի պատշեք, երկրորդին մեդալներ Որ ուշադիր մի քիչ ու նեկը նկատեք բաներ Քաղաքը կարուսելը մարդիկ կլիենտներ Դերը համար ուշադիր, դերը համար հարցեր Քո ձենը ուշ կունենա, թե էլի անբավեր Ես նկատում եմ դերը համար որոշ մարդիկ լարված են Որտև խոսքը ծանանում ա ծալկած են Սենց ուրա եթալու հաշվարկած են Որ հեսը ասողներ եմ ծնվելու մտահոգված են Ես Հայկեպան եմ, քաղում եմ ու կիսվում ձեր հետ Հետում եմ առաջ կլրիս պետ չի հետ Ես Հայկեպան եմ, ով չի խմի ասա խմեն Հետո սենց որ է թե կփորձեք իմ ուրաբեն Հայկեպան հավաքեց բոլոր մրքերին Okay.